բորշը, տոլման եւ շատ այլ ճաշատեսակներ ամեն մեկի մոտ յուրովի է եփման ընթացքը եւ համը։ Ամենագունեղ բորշի իմ տարբերակն եմ ներկայացնում ձեզ։ Նախօրոք տավարի միսը լավ խաշում եմ, նախընտրելի է յուղոտ միս վերցնեք, ինձ մոտ դոշի քիթն է։ Կտրատում եմ բանջարեղենը, սոխը տապակում եմ ավելացնելով աղ եւ դափնու տերև։ Գազար եմ ավելացնում, սխտոր, ապա կաղամբը կտրատած։ Թեթև տապակելուց հետո կարմիր բիբարի մածուկ, աղացած սև և կարմիր բիբար։ Ջուր եմ ավելացնում կամ արգանակը։ Միսը տեղափոխում եմ կաթսայի մեջ, ինչպես նաև կարտոֆիլը։ Կարող եք ամբողջությամբ դնել կարտոֆիլը, որովհետև եփելուց հետո տրորում ենք։ Գեղեցիկ գույն ստանալու համար վերջում ենք ավելացնում մանր քերիչով անցկացրած բազուկը և եփում ևս 10 րոպե։ Անջատելուց առաջ պարտադիր մաղադանոս, մյուս կանաչիները ըստ նախասիրության և մատուցում ենք թթվասերով։ Պատրաստեք և վայելեք։ Բարի ախորժակ ձեզ։